Նրանք երկրպագում են Ատլետիկ Բիլբաոին եւ Ռեալ Սոսիեդադին։ Բոլոր բասկերի կարծիքները սովորաբար միայն այս հարցում են տարբերվում։ Ինքնորոշման համար վաղուց պայքարող բասկերն անտարբեր չեն ինքնորոշման այլ օրինակների հանդեպ։ Եվրախորհրդանի падգամավոր Ֆերնանդեսն ու Իսպանիայի խորհրդանի падգամավոր Գարսիան նոր են վերադարձել Արցախից։ Տեսել են այն, ինչ չէին պատկերացնում տեսնել։ Մինչև Արցախ գնալը սպասում էինք, որ այնտեղ տանկեր, զինվորներ ու ռազմական գործողություններ կտեսնենք։ Սակայն տեսանք խաղաղ ու զարգացած փոքրիկ երկիր։ Այդ տեսարանը ամեն քայլափոխի կարելի է հանդիպել նաև մեր երկրում։ Ամբողջովին ժողովրդավարական պետություն է, որը պետք է ճանաչվի միջազգային հանրության կողմից։ Բասկ քաղաքական գործիչները համոզված են, որ հակամարտությունը միայն խաղաղ լուծում ունի։ Եվրամիությանը կոչ են անում ակտիվ քայլեր ձեռնարկել այդ ուղությամբ։ Լեռնային Ղարաբաղը բանակցային սեղանի շուրջ պետք է մասնակցի խնդրի կարգավորմանը։ Հակամարտությունը պետք է կարգավորվի բանակցությունների միջոցով։ Բոլոր նման խնդիրների կարգավորման անկյունակարը ազգերի ինքնորոշումն է, համոզված են падգամավորները։ Բաքվի սև ցուցակի մասին թեև լսել են, սակայն այդ մասին չեն էլ մտածում։ Ինձ համար ամենակարևորը Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորումն է ինքնորոշման սկզբունքի հիման վրա։ Կանենք ամեն ինչ Լեռնային Ղարաբաղի ժողովրդին աջակցելու համար, եւ որևէ սև ցուցակից չենք վախենում։ Ինքնորոշումը ժողովրդավարական ամենակարևոր իրավունքն է։ Եվրամիության բանաձևերը քանիցս նշել են, որ Եվրամիության անդամները պետք է հարաբերություններ հաստատեն Լեռնային Ղարաբաղի հետ։ Մեր այցն արել ենք առաջին հերթին գնահատելով ազգերի ինքնորոշումը, երկրորդ հերթին կատարելով Եվրամիության բանաձևերը։ Ինարիտու Գարսիայի արալար կուսակցությունը Եվրոպական ազատ ալյանսի անդամ է։ Եվրախորհրդանին անդամակցող այս կուսակցությունում տարբեր երկրների քաղաքական ուժեր են ընդգրկված։ Մոտ ապագայում չի բացառվում նաև Արցախյան կուսակցության անդամակցությունը։ Մեր վերջին համաժողովում Արցախի ժողովրդավարական կուսակցության ներկայացուցիչը դիմեց անդամակցության համար։ Այդ հարցը կլինի մեր հունիսյան համաժողովի օրակարգում։ Բասկերը դեռևս անկախ չեն, Արցախը դե ֆակտո անկախ է։ Բասկերը Եվրամիության անդամ են, Արցախը ոչ։ Չնայած այս տարբերություններին երկուսն էլ պայքարելու պայքարում են ինքնորոշման համար։ Սա առաջին, բայց վերջին այցը չէ, ընդգծում են բասկ խորհրդարանականները, որպես այցելության մասին վկայող հուշ իրենց հետ տանելով հայատար անուններով իրենց ցուցանակները։ Արկադի Գրիգորյան, Միլենա Պողոսովա, ժամը լրատվական։